Դուք ուշադրություն դարձրեցիք, թե որ օրը հայտնի դարձավ, որ օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի տնօրեն Կոստանտին Օրբելյանը աշխատանքից ազատվել է։ Ճիշտ եք, Փաշինյան-Ալիև հանդիպման օրը։ Բայց ես իհարկե չեմ կարծում, որ տիկին Նազենի Ղարիբյանին պարտաճանաչ զեկուցում են Հայաստանի վարչապետի գրաֆիկը, ու այս տիկին իր ցնցող որոշումները կայացնում է հատկապես կարևոր հանդիպումների օրերին, որպեսզի հասարակության ուշադրությունը շեղի։ Ամեն դեպքում մարտի 29-ին Կոստանտին Օրբելյան և Նազենի Ղարիբյան անունները ավելի շատ էին պատտվում սոցիալական ցանցերում, քան Նիկոլ Փաշինյան և Իլհամ Ալիև անուններ։ Իդեպ, չի բացառում, որ վարչապետ Փաշինյանին են զեկուցում տիկին Ղարիբյանի ցնցող որոշումների օրերը, և Հայաստանի վարչապետը դիտմամբ այդ օրերին է կարևոր հանդիպումներ ունենում, որպեսի փորձի ուշադրությունը շեղել մշակութային ցնցումներից։ Ամեն դեպքում Հայաստանը երկու կարևոր բան ունի՝ մշակույթը և Արցախը։ Այս երկուսն էլ, ավելի ճիշտ միայն այս երկուսը, կարող են միավորել ամբողջ ժողովրդին, որը վտանգի դեպքում թքած կունենա բոլոր տեսակի կուսակցությունների ու չինովնիկների վրա, և եթե պետք լինի օպերայի դիմացի հրապարակի ասֆալտը ծակել, կծակի, ընդ որում ոչ թե բուլդուզերով, այլ համաժողովրդական ծանրությամբ։ Եթե ծանրության մասին, ժողովրդների կշերքը կոչվում է մշակույթ։ Անկախ նրանից տվյալ ժողովրդի երկիրը նավթ, միջուկային զենք ունի թե ոչ, կամ այդ ժողովուրդը առհասարակ երկիր ունի թե ոչ, օրինակ քրդերը երկիր չունեն, բայց այնքան ծանր են, որ նույնիսկ Ռեջեփ Թայիփ Էրդողանը չի դիմանում։ Մենք ծանր ենք։ Ծանր եղել ենք Նարեկացու ժամանակ, Կոմիտասի ու Թումանյանի ժամանակ, նույնիսկ Սովետի ժամանակ, օրինակ Ծմակուտում։ Իսկ հիմա, եթե այո, ապա առաջարկում եմ շվշվացնելով ֆրֆռալ, նույնիսկ Վաշինգտոնում, Մոսկվայում կամ Փարիզում։ Այս մայրաքաղաքներում մշակույթը հարգում են և կարգին կծիծաղ են մեր վեր տնկած քթների վրա։ Եթե ոչ, ապա ծանրանալու առաջարկում եմ։ Քանի որ հայկական մշակույթ ասելիս մենք անմիջապես հիշում ենք հինավուրց բառը ու ծածկվում դափնիներով հյուսված ու նավթալինի հոտով վերմակով, պետք է անհապաղ ստեղծել հայկական նոր օպերա, աշխատանքային վերնագիրը Ղարաբաղ։ Դա ցույց կտա մի բան, ինչը մոռացել ենք, որ հրաշալի խաղաղասեր արվեստագետներ ունենք և պատերազմի անհերքելի հերոսներ, և ուրեմն կապացուցի մեր ծանրությունը։ Վստահ եմ հրաշալի գործ կստացվի, և նույնիսկ Վիեննայի պետական օպերայում կբեմադրվի, մանավանդ երբ Փաշինյանն ու Ալիևը որոշեն հաջորդ անգամ էլ հանդիպել Ավստրիայի մայրաքաղաքում։ Լույսը խավարի մեջ ընկնի։